Երկրի ղեկավարի ակնարկները, թե հայ-ադրբեջանական սահմանները հստակեցնելիս հնարավոր է անկլավները փոխանակվեն, սահմանամերձ ոսկեպարում չեն էլ քննարկում, մի կողմից ասում են անհնար բան է, որ ադրբեջանցին գա իրենց նախկին գյուղերում բնակվելու, մյուս կողմից ոսկեպարցին դեմ է անասնապահության իր հիմնական միջոցը հակառակորդին վիճելուն, հայտարարություններում անկլավ կոչվող տարածքներն այժմ իրենց արոտավայրերն են։ Եթե սակլավներն ասում են տալիս են, մենք չենք կարող ոչ մի անասուն պահենք։ Խոտը հնձում ենք բերեմ, արոտավայրա, մի քանիսի ֆերմա են սարքել, անասուն են պահամ։ 83-ամյա Սոկրատ Պապյանը հատ առ հատ հիշում է դիմացի սարի անկլավ կոչվող լանջին ադրբեջանցիների երբեմնի տները, մանկական ճամբարն ու տուրիստական կենտրոններն էին։ Հիմա դրանք չկան, մի քանի ավերակի նման ողշինություն է մնացել, բայց ասում է այսօր այսքան հակասությունների ֆոնին չի պատկերացնում, եթե անգամ անկլավները փոխանակվեն, ինչպես 30 տարի հակառակորդ համարված ադրբեջանցին ոսկեպարի ճանապարհը կհատի իր տուն հասնելու համար։ Գետիցը ահագին բացրը մեր հողամասերը ու նայն ձվերև թուրքին նա։ Ենենց որ նանք մեր ինչ կանել որ բարձրավութր չեն մեր փողարով անք ինալու։ Ոչ մի ոսկե պարձի չի հավատում, որ թուրքը կատեղ իրա բնակություն հատ, դե հնարավոր տան չի։ Սամվել Աղամյանը 90-ականների պատերազմի մասնակից է եղել։ 16 ոսկեպարծի են գործրել այս տարածքները պահելու համար։ Անգամ նույն տնից մի քանի հոգի զոհվեց, ասում է։ Մի անհետ կորած համագյուղացի ունեն, որ այդպես էլ լուր չունեցան, ինչ եղավ։ Հարազատները նրան տուն վերադարձնելու անարդյուն պայքարից հետո հեռացան գյուղից։ Բայց ուր ենք կռվում։ Ինչի՞ մար ենք կռվում։ Ինչքան զոհեր տալին։ 16-ը զոհ ենք տվել մենակ տեղ։ Որպես ինչի համար զոհ տվեցին, եթե իրանց նա, իրանց ենք տալի։ Գյուղացիները չեն հերքում, ոսկեպարից դեպի նոյեմբերյան գնացող ճանապարհը մի քանի տեղ հատում է ադրբեջանի պետական սահմանը, դա բոլոր քարտեզներում է երևում, խորհրդային տարիներին է այդպես որոշվել, բայց արդեն ուրիշ է վիճակը, այդ տարածքները ադրբեջանին հանձնելու դեպքում միջպետական ճանապարհի նկատմամբ հսկողությունը կկորցնենք, ասում է Սոկրատ Պապյանը։ Իսկ մեր այս արանքի ճամփեն ահագին տեղ է 10 իրանց տարածքով ակնում։ Եթե հակառակ դեպքում իրանք փակեն, մենք կտրվում ենք ամբողջ Հայաստանը, ոչ թե մենք, Հայաստանը կտրվում է Վրաստանը։ Ուղղակի Ադրբեջան ուզում է ընդամենը Հայաստանի սահմանների վրա, ճանապարհների վրա վերահսկողություն սահմանը։ Չարիկի կենտրոնը Ռուսաստանն է։ Նվեր Բեգլարյանը ոսկեպարի դպրոցում ավելի քան 10 տարի պատմություն է դասավանդել, ասում է աշակերտներին բաց տեքստով ասել է Ռուսաստանը մեր բարեկամը չի եղել, ինչպես 100 տարի առաջ, այնպես էլ այսօր։ Իրականության մեջ այս բոլոր ծրագրերը ռուս-թուրքական ծրագրեր են, Հայաստանը դարձնել ոչ քեսունակ երկիր, փաստաց Ռուսաստանը մեզ իր մեծ ծրագրերի համար ժերտվա տալի, որպես մանրադրամ օգտագործում ինչպես 100 տարի առաջ։ Պատմաբանի կարծիքով Տավուշի մարզի անկլավներից հրաժարվելը Հայաստանին կզրկի երկու ռազմավարական ճանապարհներից։ Հիշեցնում է 90-ականներին Վրաստանից ծորեն ներկրելիս ոսկեպարը կյանքի ճանապարհ էր կոչվում։ Եթե նստում են այս ճանապարհի վրա, Վրաստան Հայաստան միջպետական մայրուղին է փակվում։ Իսկ Սոփլու բարխուդալու այդ ազատամուտի մոտ փաստացի փակվում է դեպի Իջևանի գյուղեր գնացող ճանապարհը և Բերդի տարածաշրջան գնացող ճանապարհը։ Վերջ։ Երկու տարի առաջ ոսկեպարի մերձակայքում ռուս սահմանապահներ տեղակայվեցին։ Երկու տարի անց արդեն ոսկեպարծիներին այդպես էլ անհայտ է, ինչ են անում սահմանապահներն իրենց տարածքում, ում են հսկում կամ ում պաշտպանում, ասում են որևէ առիթով իրենց չեն դիմել, որևէ բան իրենց չեն արգելել կամ իրենցից որևէ բան չեն պահանջել։ Ոչ մի օգուտ չի տվել, դեռ չգիտենք էլ թե ինչ պայմանով են եկած, ոչ էլ իրանք ոչ մի բան չեն ասում։ Ոչ մեր գործին են խառնում, ոչ թուրքի գործին են խառնում, թե նպատակներն էլ ինչ կա, ես իմ։ Միայն տեսանելի էր, որ ռուսական սահմանապահ ուղեկալում նոր շինարարություն են արել, ավելի հարմարավետ դարձրել ու բարեկարգել երկու տարի առաջվա համեմատ։ Նկարահանումներ այստեղ չեն թույլատրվում։